Երկու անհետ կորած ունենք 2021 թվականին ըստեյության խաղաղության պայմաններում զինծառայողի մասն է խոսքը, մեկը պայմանագրային զինծառայող Վահե Մանուկյանն է գլադզորցի, մյուսը որը անհետացել է դեպ Վայոցձորի դիրքերից, մյուսը փաստորեն նոյեմբերյանցի Նարեկն է Մկրտչյան, որը շարքային զինծառայող է։ Եվ այս երկու անհետ կորածների դեպքով էլ փաստորեն հարուցվել է քրգործ կամովի լքել պոստը այսպիսի հիմքերով։ Եվ նկատի ունենանք, որ երկուսն են, այս երկուսն են մեղադրյալները, կասկածյալներ չկան գործում մեր գրաված, գոնե Նարեկի դեպքում 1 տարի ձգվում է գործը, քննությունը, եւ փաստաբանը խոր կասկածներ ունի, մտահոգություններ ունի, որ ու գործում է գործը մանավանդ քննչական հայտարարություններով, ոչ թե գերեվարման հիմքերի մասով է ակնարկել անում կամ առևանգման շնորհ կողմից, նրանք տանում են քննությունը փաստորեն մի ուղղությամբ, որ դեքել է պոստը X կամ Y զինվորը։ Ինչ կասեք այս մասով եւ ընդհանրապես ինչու է խաղաղության պայմաններում զինծառայող կորում բանակից։ Ինչու է պատերազմական պայմաններում գործում լրտեսական կառույցներ։ Դրանք հարցեր են, որոնց պատասխանը պատկան մարմինները պետք է գտնեն եւ տան սպառիչ պատասխաններ։ Ես պարզապես ասում եմ, թարմ հաղորդակցություն, այսինքն բաներ, որոնք պարզապես բանական մարդու ուղեղում չի տեղավորվում։ Հաղորդակցություն ինֆոր նայում եք, ծուսմունքները $400 տվեցին Facebook-ով, ինչ որ ցիտիկի առաջարկով եւ այլն, բայց դա պետական ազգային դավաճանություն է, չէ՞, որի արդյունքում կարող են հատնվել անհետ կորածներ, զոհեր, բայց նրանք չեն էլ պատկերացնում, որ ինչ հրեշավոր հանցագործություն են կատարել։ Հիմա փաստաբանը կասկածում, ինքը փաստաբանն է, փաստաբանը թող անդադ կասկածի, բայց գլխավորը, որ մենք չկասկածենք վերջնական այն արդարացի լուծմանը, որը պետք է ձեր բարձրացած խնդիրը ճիշտ լուծումների հնարավորություն տա։ Շնորհակալություն։ Այս մտահոգությունն այն էր, որ որևէ զինվորական ընդհանրապես տարվաշտի դրամանատար որպես կասկածյալ դեպուս չի ներգրավել մինչ օրս այդ քրգործում։ Եվ անընդհատ պետությունը դուք ձեզ հաջողեց հիմա ինձ էլ մտահոգել եւ բնականաբար իմ մտահոգությունները, երբ որ ես կգնամ աշխատասենյակ, որոշեցումներ կանեմ, հետո դուք առիթ կունենաք այս հարցի շուրջ։ Ես հայտարարություն եկարել մայիսին, երբ Շտամի երկու կողմից ներշուշեց հայկական սուվերեն տարածք, դուք ասացիք բոլոր սահմանը, то есть նոր առաջացած ուրվագծերը։ Ինչ որ մերնա մերնա։ Ամբողջովին չէ, որ ամբողջովին։ Ես ավելի կարևոր բան եմ ասել։ Վերահսկում։ Ավելի կարևոր բան եմ ասել։ Այն տարածքները, որը որ պատկանում է Հայաստանի Հանրապետությանը, այսինքն մեր ինքնիշխան տարածքն է, անկախ նրանից այս պահին ով է գտնվում այնտեղ, դա մերն է եւ լինելու է մերը։ Դա ժամանակավոր բնույթ են կրում այդ ներխուժումները։ Տրամագծորեն հակառակն եք ընդդում, ինչ ձեր ղեկավարը։ Դա քսի բան չկա։ Լավ, ամեն դեպքում վերահսկվում է ամբողջ հայկական սահմանը, թե ոչ։ Այդպիսի հնարավորություն ունեցան նաեւ մեր ինդիմատիր գործիչները, որոնք հնարավորություն ունեցան բանակի տոնի 30-ի կապակցությամբ լինեն առաջնագծի տարբեր հատվածներ։ Նրանք դեռ այդ համոզմունքը չեն հայտնել, որ վերահսկվում է հակառակը։